Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Եւ օգտագործելով արձագանքիս իրավունքը եւս մի կարճ հարց, վերջին օրերին շատ է խոսում ղազախական ցորենի մասին, պարոն Պապոյան, խնդրում եմ կարճ համառոտ, արդյոք գինը մրցակցային է եւ վերջապես առաջի խմբաքանակը երբ կհասնի Հայաստան։ Շնորհակալություն։ Այս առումով առաջիկա օրերին երկու կարևոր միջոցառում է տեղի ունենում, ձեր թույլտվությամբ այստեղից չասեմ, բայց ես կարծում եմ, որ Հայաստանը այսուհետ, ես հուսով եմ, որ այսուհետ Հայաստան ցորեն կներմուծի միայն երկաթուղային ճանապարհով, որը շատ տնտեսապես նպատակահարմար է, ընդ որում եւ Ղազախստանից եւ Ռուսաստանից, եւ էապես եւ ղազախական ցորենի ինքնարժեքը եւ նաեւ ռուսական ցորենի ինքնարժեքը երկաթուղային ճանապարհով Հայաստան գալու պարագայում էապես իջնում է եւ թույլ տվեք, այսպես ասած, ինտրիգը մի քիչ պահել, առաջիկա օրերին մենք համապատասխան հայտարարություններ եւ միջոցառումներ դուք կտեսնեք։ Շնորհակալություն, պարոն Պապոյան, ես էլ հարցեր ունեմ։ Առաջինը, ինչ է նախատեսվում հաջորդ տարի շարժական սպանդանոցների մասով, կարծես թե դեռ սպանդանոցների մասով անելիքներ շատ ունեն, կարծես թե առևտրի ոլորտում անընդհատ հանդիպում ենք իրավախախտումներ եւ կուզենայի նշեք, տեղյակ եք արդյոք վերջին շրջանում ես մեղվաբույծներից Սյունիքի մարզի հարավային հատվածից, որ ինչ որ հիվանդություն է տարածված մեղուների մասով, ունեք տեղեկություն ինչի մասին է խոսքը եւ եթե ունեք, ինչ հետևանքներ կա դրա մասով։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար։ Սպանդանոցների մասով մեր քաղաքականությունը շարունակելու է լինել այս ոչ թե պատժիչ, այլ աջակցող։ Այսինքն մենք ինչ ենք անում, մենք կառավարությունը փորձում է այդ պրոցեսին գնալ քայլ առ քայլ, այսինքն ոչ թե այդպես միանգամից ուժային եղանակներով եւ այլն, այլ մի կողմից մեր ֆերմերային տնտեսություններին ներկայացնելով, որ այդ ճանապարհը չգնալը դա հեռանկար չունի, որովհետև մյուս կողմից աջակցելով ֆինանսապես բոլոր կողմերին, որպեսզի իրենք գնան այդ ճանապարհով։ Տեսեք, օրինակ, մենք ինչ ենք ասում, հա, օրինակ մեր ծրագրերից մեկի մասին ասեմ, ասում ենք, եթե դուք սահմանված համայնքներում առնում ես շարժական սպանդանոց, մենք կանխավճարի 80%-ը փոխհատուցում ենք։ Այսինքն ստացվում է, որ արժեքի 16%-ը կառավարությունը հենց սկզբից փոխհատուցում է։ Ընդամենը 4%-ն է գյուղացիական տնտեսությունը վճարում։ Հետո 80%-ը, ըստ էության, 80%-ը մնում է վարկ։ Այդ վարկի տոկոսները 100%-ով կառավարությունը սուբսիդավորում է։ Ստացվում է, որ այդ 80%-ն էլ ինքը աշխատում, փակում է, աշխատում, փակում է։ Այսինքն մի ինչ որ փուլում ուղղակի այդ անվճար այդ մարդուն մնում է իր սպանդանոցը եւ բնականաբար իսկ իր որպես ակտիվ, որը կարող է բնականաբար շարունակել իր տնտեսական գործունեությունը։ Այս ծրագրի հետ կապված դեռ քննարկումներ ունենք, ինչպես շարունակենք, ինչ ծավալով, որի մեջ ինչ փոփոխություն անենք, լրացուցիչ այս պահին, քանի որ մենք քննարկումների մեջ ենք, թույլ տվեք ավել բան այս պահին չեմ կարողանա ասել։ Իսկ ինչ վերաբերում է մեղուների հիվանդությանը, դա գիտենք արդեն ինչ հիվանդություն է, բնականաբար կփորձենք որոշակի մեխանիզմներով, աջակցության ծրագրերով փորձենք աջակցենք, այդ թվում այս տարի ունեինք ուրեմն մի ծրագիր, որը մեղվաբուծության զարգացման ծրագիր էր, մասնավորապես երբ որ ծախսերի 50%-ը կառավարությունը սուբսիդավորում էր, երբ որ մեղվափեթակներ էին գնում, մենք մեր դրած բոլոր նպատակներին այս մասով հասել էինք, բայց թերևս քննարկում ենք այս փուլում նաև այդ հանգամանքով պայմանավորված որոշակի ժամանակահատվածով ծրագրի շարունակականության ապահովումը, որպեսզի կարողանան այն տնտեսությունները, որոնք որ կորցրել են այս մեղվաընտանիքները, այսպես ասած 50% էժան գնով կարողանան նորից ձեռք բերեն, որպեսզի շարունակեն։ Իհարկե նաև կփորձենք անհրաժեշտ ուրեմն գյուղխորհրդատվությամբ, անհրաժեշտ այլ հնարավոր գործիքակազմերով աջակցել, որպեսզի դե աջակցենք, որպեսզի նաև հնարավորինս հետևանքները լինեն ավելի թեթև և անցավ մեր ֆերմերների համար։ Այսինքն ճիշտ եմ հասկանում, հիմա կանխվել է հիվանդության տարածումը, մնում է Դե վնասների ես այդպիսի փոխհատուցման բան մասով չէի մտածենք։ ասի, բայց մեր ուշադրության տակ է այդ հարցը, փորձենք հնարավորինս բնականաբար, որովհետև դրա հիմնական արդյունքները ավելի շատ նաև կարող է գարնանը երևալ, երբ որ ձմեռացումից հետո կտեսնենք ինչ հետևանքներ կան, փորձենք հիմա այս պահին տարբեր գործիքակազմերով աջակցել ոլորտի հետագա ոտքի կանգնելու։ Շատ լավ, շնորհակալություն, կարծես էլ հարցեր չկա, պարոն Պապոյան։